Գիտեք ուզում այսօր իմ խոսքը սկսվեմ Մատթեոս ավետարան 13-րդ գլուխ 37-րդ խոսքից։ Նա էլ պատասխան տվեց եւ ասեց նրանց բարի սերմը ցանողը մարդի որդին է եւ արտը աշխարհքս է։ Եվ բարի սերմը նրանք են, որ արքայության որդիներն են եւ որոմները չարի որդիկ են։ Եթե թշնամին, որ նրանց սերմեց սատանան է, եւ հունձքը աշխարհի վերջն է, եւ հնձողները հրեշտակներն են։ Գիտեք, սերմնացանի առակը, որ տեսնում ենք, երբ որ կարդում ենք սերմնացանի առակը, մի բան ենք նկատում, որ Տերը մեզ տեսնում է որպես դաշտ, եւ սերմը գցվում է մեր մեջ։ Ես շատ երկար եմ մտածել, ինչ է այսօր սատանան ուզում գողանա։ Շատ անգամ մարդիկ մտածում են, որ սատանան ուզում է գողանա ունեցվածքը, հարստությունը, մեքենան կամ քո խաղաղությունը։ Ես կասեմ, առաջի հերթին սատանան ինչ որ ուզում է գողանա, հետո դու ամեն ինչ, եթե դա կորցրեցիր, ամեն բան կորցնես, ուզում է գողանա սերմը, որ քո մեջ է։ Անկումից առաջ նա ուզում է գողանա խոսքը, որ դու ունես։ Ամեն բան կանի, որ հավես չունենաս խոսքը ուսումնասիրես եւ խոսքը կարդաս։ Գիտեք, ես ինքս հողագործ չեմ, հողագործություն շատ չեմ հասկանում, բայց շատ քիչ տեսնելուց մի բան եմ նկատել։ Եթե հողը չվարես, չցանես, ես գիտեմ ոնց այդ հողի մեջ դուրս են գալիս փշեր, դուրս են գալի տարբեր տեսակի անպետք բույսեր են դուրս գալիս։ Ես ինքս իմ այգում, երբ որ հող էի լցրել, գիտեք, սև մաքուր հող էր, ու ոչ մի բան չէր ցանվում, փշեր էին դուրս գալիս։ Մեր սրտերի մեջ պետք է ամեն ինչ ցանված լինի, սերներս։ Զգուշ եղեք, որ սատանան, չարը, չգողանային սերմը, որ ձեր մեջ կա։ Այսինքն Տիրոջ զորությունն ու փառքը։ Այո, ես այսօր իմ ծննդյան օրը որոշել եմ գայ ծառայի այստեղ։ Ինձ հարցեցին ոնց ես ծնունդ տանելու, ես ասի ես չեմ ուզում անեմ, ես ուզում ինքս ծառայեմ եկեղեցուն։ Եվ ոնց որ ասած, ես կպատմեմ ինչի մեջով անցանք, սա կարելի է ասել առաջի ծառայությունն է հիմա։ Այսօր ռանում եմ 55-ամյակը եւ 30 տարի հովական ծառայության մեջ եմ։ 30 տարի ամեն բան անցանք, ամեն բան տեսանք։ Գիտեք, շատ անգամ բարձրանում ենք մեր հաջողություններով եւ այսօր ես ուզում եմ Պողոս Արաքյալի պես բարձրանալ տկարությունով։ Գիտեք, հաղթանակների մասին շատերն են խոսում, բայց քչերը տկարության մասին։ Գիտեք, մեր ազգում էլ անգամ մենք չենք սիրում խոսել տկարությունների մասին եւ երբ որ տկարանում ենք, մենք թուլանում ենք, բայց ասեմ ձեզ, տկարության մեջ կա զորություն։ Այս տարիները շատ ստրեսային էին։ Չասած եկեղեցու գործունեությունը, մեր եկեղեցին մոտավորապես, ես չեմ սխալվի, եթե ասեմ, ինչքան ես հովիվ եմ, դրա 80% տարիները անցել է հալածանքի, ծանրության եւ դժվարության մեջ։ Ես դրան դեռ կանրադառնամ։ Շատ եմ տեսել հիասթափված մարդիկ, ծեծված կանայք, ամուսինների կողմից, մերժված երեխաներ, թողված երեխաներ, անարգված ծերեր, նսեմ ասված տղամարդիկ, տնտեսապես ոչնչացված ազգ։ Գիտեք, սա այն երկիրը չի, որով կարող ես տեսնես եւ հանգստանաս։ Ես երբ որ լինում եմ Եվրոպայում կամ Միացյալ Նահանգներում մի բան եմ հասկանում, որ դա երկրներ են, որտեղ մարդիկ գալիս են, սա երկիր է, որտեղից մարդիկ գնում են։ Բայց հավատացեք, կա ճակատագրեր, որ փոխվում է։ Շատ ստրեսային տարիներ էր։ Սկսվեց COVID-ից եւ իհարկե մենք կազմակերպեցինք 24 ժամ աղոթք եւ աղոթում ենք, ամեն բան անում ենք, բայց ցավոք սրտի շատ հարազատ մարդիկ, մեզ շատ հարազատ մարդիկ գնացին երկինք։ Նրանց համար շատ լավ էր, մեզ համար շատ վատ։ Եվ դժվար էր իհարկե,
այդ ամեն չտանել։ Չենք մարսել դեռ COVID-ը, կորոնավիրուսից մարդկանց մահերը, որ մեզ մոտ սկսվեց պատերազմը։ Գիտեք, երբ որ դու պարզապես ապրում ես եւ հանկարծ մի օրվա մեջ մոտ 2000-ից ավել երեխա են բերում, կին երեխա, ու դու պետք է կազմակերպես այդ երեխաների կերակրելը, դառնում ենք հայր մայր բոլորի համար եւ եկեղեցի, դուք արեցիք այդ բանը, մենք բոլորս իրար հետ, մենք կերակրեցինք 2000-ից ավել մարդ պատերազմի օրերից, սահմաններում, որ պետք է գնդակը արվեն, կամ մի բան, Շուշից, ամեն տեղից, մենք կանանց երեխաներին դուրս ենք բերում եւ մեր այսօրվա հովների, ծառայողների բոլորի միջոցով մեքենաներով ռիսկի տակ գնում էին, կերակուր էին տանում, բերում էին։ Սա դեռ տանելու էր, բայց արդեն տանելու չէր, երբ որ սկսեցինք հողին հանձնել մեր երիտասարդներին, հիվանդանոցներում աղոթել գերիների համար, ներեցեք, վիրավորների համար, մտահոգվել գերիների համար։ Հողարկավորեցինք մոտավորապես 6 երիտասարդ, հողին հանձնեցինք։ Մարդիկ, որ պետք է իրաց կյանքը շարունակեին, ապրեին, եղավ այն ինչ որ եղավ։ Ոչ մի բան հետ չեն կարող բերենք։ Ես ուզում եմ միշտ քարոզեի, մխիթարեի ամեն բան, բայց երեկոյան, երբ որ տուն էի գնում, իրականում ես մեկ օր տեսա, որ իհարկե մազերը սպիտակ շատ կար, բայց լիովին սպիտակել եմ։ Ես չի հասկանում ոնց կարելի է օրերի մեջ այդ ամեն չկատարվի։ Բայց գիտեք ինչ եմ մտածում, միևնույնն է, միտեղ սպիտակում ենք, ավելի լավ է Տիրոջ փառքի մեջ սպիտակենք։ Միտեղ սպիեր ենք ձեռք բերում, բայց ավելի լավ Տիրոջ փառքի մեջ սպիեր ձեռք բերենք։ Եվ ես այդ օրերից հետո ես զգում եմ, որ մի բան ինձ հետ կատարվում է, որովհետև շատ ծանր է զգում սրտից վրա, շատ այրոցներ է զգում։ Բայց փառք Աստծո այդ ժամանակները Տերը պահեց։ Որպեսզի չմանրանամ, ես գնացի բժշկի մեր հրաշալի եղբայրների մոտ, նրանք ստուգեցին, ասեցին, բաց վիրահատություն քեզ պետք անենք։ Եվ ասեց, ստրեսները շատ է եղել։ Դե գիտեք, մենք չէ, որ ծրագրավորում ենք մեր կյանքը։ Ես մի բան մտածեցի, եթե պետք կլներ Տերը ինձ վերցներ, ուրեմն վերցրած կլներ, եթե չի վերցրել, պահել է մինչև այսօր, ուրեմն ես պետք է համաձայնվեմ։ Համաձայնվեցի եւ բաց վիրահատություն տարանք ենք։ Ես տարա բաց վիրահատություն, ինչ եմ ասում, մենք տարանք բաց վիրահատություն, որովհետև կինս հետս էր, դու գիտեք, իրականում հիվանդ պահողին ավելի դժվար է, քան հիվանդին շատ դեպքերում։ Եվ ընդհանրապես բոլորս իրար հետ դուք շատ աղոթում եք մեզ համար, եւ մենք զորանում ենք աղոթներով։ Ամեն ինչի համար այս աշխարհում գին ենք վճարում։ Չէ դեռ լավացել եւ ծանր վիճակ էր, մի մեծ հարձակում, ոնց որ հոբի կյանքում կարող էր լինել։ Միացյալ Նահանգներում COVID-ից մահացան հայրս եւ մայրս։ Եվ հետո իմ աներս։ Գիտեք, սիրելիներս, նրանք 83-80 տարեկան էին եւ ես միշտ մտածում եմ, եթե նրանցից մեկը գնա, ոնց երկրորդը պետք է մնա։ Շատ ծանր էր նրանց գնալը, բայց գեղեցիկ գնացին։ Ու երկնքում են։ Գիտեք, սիրելիներս, ես ձեզ մի բան ասեմ, եթե ես ուզում եմ, որ նրանք Միացյալ Նահանգներում ապրեն, ճիշտն ասած, բայց այս վերջերը նրանք որ ուզում են գնային, արդեն ասում են միգուցե չգնաք, նրանք ասին ոչ, մենք ուզում ենք այնտեղ լինենք, թորներին, կերկենք։ Բայց մի բան եմ մտածում։ Գիտեք, եթե Միացյալ Նահանգներ, երբ որ նրանք գնում էին, ես ուրախ եի, որ լավ երկիր են գնում, ինչքան անարդար կլինի, եթե այսօր ես իմ գլուխը պատերին տամ երկնքի մասին, երկնքի համար։ Դա կնշանակի, որ ես լավալի հավատում եմ Միացյալ Նահանգների հաջողությանը կամ երկնային հաջողությանը։ Երկինքը մեր բնակարանն է, երկինքը մեր տունն է։ Շատ անգամ ամեն հաջողությունների համար գին ես վճարում։
Եվ գինը մեծ ա լինում։ Բայց եթե մենք գին ենք վճարում, ապա Քրիստոսը մեծ գին վճարեց։ Գիտեք, ինչքան էլ շնորհքի տակ լինենք, Քրիստոսի չափ շնորհքի տակ չենք կարող լինենք։ Քրիստոսը եկավ այս աշխարհ մի բան սովորացրեց մեծ գին վճարել։ Եվ քայլ առ քայլ մենք բոլորս գին ենք վճարում։ Շատ անգամ մեզ թվում է, որ Աստված անձնական ցավով ծեփում է մեզ, բայց չի կործանում։ Որտեւ ինքը ասեց, որ ինքն է բրուտագործը, դեռ չգիտենք մեզանից ինչ է սարքում։ Ծեփում է, մենք կավն ենք, ինքը բրուտագործը։ Ծեփում ինչ որ մի բան սարքում է, մենք դեռ չգիտենք ինչ է սարքում։ Ծեփում, բայց չի ոչնչացնում։ Նա բարի Աստված է։ Մի բան գիտենք, որ Աստված ստեղծել է մեզ կենդանի, դրա համար էլ ամեն ցավ զգում ենք եւ մեր մարմնի վրա տանում ենք։ Եթե այսօր չլինենք կենդանի, իհարկե այդ կենդանության հոգին ա որ մեր մեջ, որ ցավեր ենք տանում, ինչ որ մի բան անում ենք եւ զգում ենք ոչ թե միայն մեր ցավը, այլ ազգի ցավը նույնպես։ Ինչ կարող ես անել, եթե հանրային պարտվում ես։ Բոլորը քեզ ասում են, բա ինչու։ Ինչ կարող ես անել, երբ որ հանրային պարտվում ես, բայց երբ որ հոգևոր աչքերդ բացվում են, տեսնում ես, որ հաղթում ես։ Թվում է, թե հանրային դու պարտված ես, բայց դու հաղթում ես։ Գիտեք, այսօր ես մի բան տեսա մարմնավոր քրիստոնեությունը։ Մարմնավոր քրիստոնյաների մոտ բոլոր արժեքները սկսվում եւ վերջանում են այս աշխարհի վրա։ Անկամ երկին գնացողների համար նրանք հարց ունեն։ Թվում է, թե պետք է այս աշխարհի վրա 300 տարի ապրեն, որովհետեւ բոլոր արժեքները դրված այս աշխարհի վրա եւ գիտեք, շատ չէ, բայց ժամանակ առ ժամանակ մարդիկ ինձ գրում են, բայց ինչու է ձեզ հետ այդ բանը կատարվում, ու ինչ մտածում եք ես պատասխան ունեմ։ Ես մի պատասխան ունեմ։ Ննջեցյալների մասին, որ նրանք երկնքում են։ Եվ աշխարհի ամենալավ տեղը, ինչ կա այս աշխարհում, որ այդքան մենք դողում ենք, հիվանդություն, վիրուսներ, ամեն օր աշխատես, որպեսզի հացդ հասնես։ Մենք դեռ չգիտենք ինչ է երկինքը, դրա համար դողում ենք այս աշխարհի համար։ Մի պատճառ կա, որ մենք մնում ենք այս աշխարհի վրա, մենք դեսպաններ ենք, որ այս աշխարհը լինի փրկված եւ օրհնված մեր միջոցով։ Գիտեք, այսօր իմ սրտում կա կարդամ, ինչ կշարունակեմ Հայտնություն 14-13-ը։ Գրված է այսպես. Եվ երկնքից մի ձայն լսեցի, Հայտնություն 14-13, եւ երկնքից մի ձայն լսեցի, որ ասում էր ինձ. գրիր, երանի է այն մեռելները, որ տերումն են ննջում։ Այսուհետ այո, հոգին ասում է, որ իրանց աշխատանքից հանգիստ կառնեն եւ նրանց գործերը գնում են նրանց ետևից։ Աստծո խոսքը հայտնության ամենակարևոր գրքերի մեջ, գիտեք ինչա գրում, երանելի են այն մարդիկ, որ Տիրոջ մեջ են ննջում։ Կարևորը մարդիկ այսօր, կարևոր չի սիրելիներս, քանի տարի մենք ապրեցինք, կարևորը որակով ապրենք։ Ոչ թե քանակով, այլ որակով։ Հիսուսն էլ ապրեց 30 տարի, 33 տարի ներեցեք։ Աշակերտների մեծ մասը երիտասարդ գնացին, բայց գիտեք ինչ որակով ապրեցին։ Կարևոր չի մի օր այս կողմ, մի օր այն կողմ, բայց կարևորը որակը, քրիստոնեական որակը, որ մենք երկնքին կպաս լինենք։ Մի քանի հարցեր ուզում եմ պատասխանեմ այսօր։ Գիտեք, մինչ հիվանդ պարկած է, այնքան հարցեր լսեցի, որ ես մտածում եմ մարդիկ չունեն այդ հարցը։ Նախ եւ առաջ քաղաքականության մասին։ Ում ենք մենք պատկանում։ Եվ ցավոք սրտի այսօր մենք ապրում ենք մի երկրում, որտեղ կան կամ ներեցեք անուններ չեմ տալու։ Կամ այնտեղ պետք է լես ու ատես մեկին, կամ այնտեղ պետք է լես ատես մյուսին։ Գիտեք, մեր եկեղեցում էլ շատ մարդիկ կան, այսօր այստեղ նստած կամ։ Հեղափոխության ժամանակ, երբ որ մենք դուրս չեկանք հեղափոխության, ասենք մենք աղոթքի մեջ պետք է լինենք, շատերը նեղացան եւ մեզանից գնացին։
Արդեն մյուս կամի մոտ, որ մենք չկանգնեցինք, շատերին ասին, ինչու չեք կանգնում ազգի համար, իրոք դուք մտածում եք ազգը փոխողը քաղաքական գործիչներն են։ Ամենալավ մարդունը դրեք նույնն ալնելու։ Ազգը փոխվում է ներսից։ Ազգը փոխվում է Աստծուց։ Գիտեք 90 թվականից սկսված, այս ազգին եմ ես խոսում, մեր ազգին 90 թվականից սկսված, երբ որ բոլոր գոռում էին, որ ասում են, մեր փրկությունը հշրն է, Քրիստոսին ուրացան հենց այդ օրը։ Այդ օրվանից մենք մարդ ենք սպասում, ով մեզ կհանի։ Այդ օրվանից սկսվեց մեր անկումը, երբ որ մենք առաջի քրիստոնյաներս Տիրոջից հետ կանգնեցինք։ Ով ենք մենք կամ լսեք, մենք կանգնած ենք երկու կամքի մեջտեղը։ Երկուսին էլ օրհնում ենք, երկուսի համար էլ աղոթում ենք։ Մենք պատկանում ենք Հիսուս Քրիստոսին։ Ու ես հավատացած եմ, որ ազգը փոխվում է Քրիստոսով եւ ավետարանով, ոչ թե ուրիշ բաներով։ Փիլիպեցիս 3:20-ում գրված է. բայց մեր քաղաքականությունը երկնքում է։ Նորից կրկնում եմ, մեր քաղաքականությունը երկնքում է, որ այնտեղ սպասում ենք փրկիչ Տեր Հիսուս Քրիստոսին, որ կնորոգի մեր խոնար մարմինը, որ իր փառքով փառավոր մարմնի կերպարանքից լինի այն զորությունով, որ կարող է ամեն բան հնազանդեցնել իրեն։ Մեր քաղաքականությունը երկնքից է։ Գիտեք, այսօր մարդիկ կարող են լինեն այստեղ, այնտեղ, բայց իմացեք մի բան, հավատացեք Քրիստոսին, հավատացեք ավետարանին։ Սերիներս, մայից հետո կա կյանք։ Ամեն հիվանդությունից հետո կա բժշկություն։ Ամեն բռնությունից հետո կա ազատագրում։ Քո կյանք այսօր դժբախտությունով չի վերջանալու, որովհետև Տերը զորացնելու է քեզ շատ ուժեղ ձևի։ Ես դա վերջում մի երկու բառ կասեմ ձեզ, իրականում շատ տպավորիչ բաներ, որ ինչի մեջ մենք պետք է մտնենք եւ ոնց պետք է ապրենք։ Նույնպես ես լսեցի, որ ես պատրաստում եմ Միացյալ Նահանգներ գնալու, մշտական։ Ես չգիտեմ, գիտեք, ով է նստում, հնարում, խոսում, եւ գիտեք, միշտ ինձնից ոչ մեկ չի արսում, բոլորը որոշում են եւ իմ տեղ խոսում են։ Սիրինես գնացող լինեի, կգնայի այն ժամանակ, երբ որ հույս չկար ու մեզ էլ հավատքի համար ծեծում էին։ Բայց այնպես չի, որ ես Միացյալ Նահանգներում չեմ գործում, ես այնտեղ լինում եմ ավետարանը քարոզելու համար։ Գիտեք, ես մինակ այստեղ հովիվ չեմ, ես ձեռնադրված եմ, այսօր ես երբեք այդ բաները չեմ խոսում, բայց այսօր ասելու եմ, ես ձեռնադրված եպիսկոպոս եմ ողջ սովետական միության տարածքում։ Բացի հարևան երկրից, ես եպիսկոպոս եմ վրացական եկեղեցիների վրա, ռուսական, ուկրաինական, եվրոպական։ Գիտեք, եվրոպական, որ ասում եմ, միայն ոչ հայկական նկատի ունեմ, Շվեդիայում, Գերմանիայում, Միացյալ Նահանգներում, տարբեր տեղեր, գիտեք, ես կարող եմ անունները տալ։ Ես եպիսկոպոս եմ այնտեղ ձեռնադրված եւ ուզեմ չուզեմ, դա իմ ծառայությունն է, որ ես պետք կանեմ եկեղեցիները բարձրացնեմ։ Գիտեք, Հայաստանում քանի հատ մարդ կարող է գտնել, որ ձեռնադրված է եպիսկոպոս այդ տարածքների վրա եւ ոչ թե միայն հայերը, բոլոր ազգերը լսում են նրան եւ գիտեք ինչ, դա օրհնում է մեր ազգը։ Երբեք այս բանը չեմ ասել, որ մեկը չասի պարծենում է։ Ու եթե այստեղ ապրում է, ես չգիտեմ, չեմ կարող թիվ ասել, 2 միլիոնից ավել հայ, ապա Միացյալ Նահանգներում ապրում են մոտ 1 միլիոնից ավել հայ, որոնք այսօր փրկության կարիք ունեն, չմտածեք Միացյալ Նահանգները փրկում է, Քրիստոսն է, որ փրկում է։ Այո, ես լինում եմ այնտեղ, ժամանակ առ ժամանակ, բայց ես ապրում եմ այստեղ։ Իմ հասցեն Հայաստանն է, իմ հասցեն այստեղ է, իմ տունս այստեղ է, տնկածս ծառները նույնպես այստեղ են։ Սա այն մարդկանց, որ
ինձ արդեն ուղարկում էին այստեղից։ Երրորդ բանը, որ այսօր կուզեմ սրտանց խոսալ, այս երկրում մոտ 30 տարի բոլոր հավատացյալներին կոչեցին աղանդավոր։ Պիտակավորեցին, գիտեք, մեղրի վրա էլ, եթե գրես ժավել, ոչ ոք չի ուտի։ Այս երկիրը ուզում է ինչ-որ մեկին պիտակավորած լինի։ Այդ երբ ավետարանական եկեղեցիները դարձան աղանդավոր։ Եվ մարդիկ, լրագրողները, բոլորը չէ, իհարկե, շատ լրագրողներ սկսեցին գրել, իրանց գրիչով գրել ու հալածել առանց հասկանալու ում, ու եթե հարց տար, թե ինչ աղանդավոր, դժվար թե իմանային։ Լսեք, ես մի բան ձեզ հարց տամ։ Ես այսօր ուզում եմ տամ ավետարանական երկրների անունները, միթե կարող ենք նրանց ասել աղանդավորական երկրներ, առաջինը ԱՄՆ, երկրորդը Հոլանդիա, Անգլիա, Նորվեգիա, Շվեդիա, Ֆինլանդիա, Գերմանիա և մոտ 1 միլիարդ ամեն 6-րդ այս աշխարհում ավետարանական է։ Ու ինչ այսօր հրճակենք բոլոր ավետարանականներին աղանդավոր, շարունակում եմ սերինես։ Սողոմոն Թերելյանը, որ այդքան գլուխ են գովում, ինչու չեն ասում, որ ավետարանական էր, ինչի չեն ասում աղանդավոր Սողոմոն Թերելյանը։ Հրանդինքը, որ մահացավ այս վերջերս, ավետարանական էր, մեր լավ եղբայրն էր։ Մուսա Լերան 40 օրը կազմակերպիչներից մեկը, պատվելի Տիգրան Անդրեասյանը ավետարանական էր։ Ավետարանական էր Մոնթե Մելքոնյանը։ Ավետարանական էր Վիլյամ Սարոյանը։ Ինչու չեն գրում աղանդավոր Վիլյամ Սարոյանը։ Եվ վերջով ցեղասպանության ժամանակ, երբ որ բոլորը փախնում էին, Արտասամանյան, գիտեք ով եկավ հայերին օգնության, որ ոտքերը կապում են, ձեռքերը կապում են, Եվրոպայի եւ Ամերիկայի միսիոներները, որոնք բոլորը ավետարանական էին։ Ստացվում է, որ մենք սիրում ենք մեղրը, բայց ոչ մեղուին։ Մեղրը ուտում, մեղուին սատկացնում, երբ է վերջանալու այդ ամեն ինչը։ Գիտեք մեր եկեղեցին, հազարավոր որբեր և աղքատներ կերակրվում են այս եկեղեցում։ Հարյուրավոր որբեր, ջերմություն, կրթություն և կերակուր են ստանում այստեղ։ Ես հիշում եմ տարիներ առաջ, որ շատ տարիներ առաջ էր մի լրագրող գրել էր, երբ որ մենք հայտարարեցինք, որ մենք փողոցներից վերցնում ենք անտուն թափառական երեխաներին, գիտեք ինչ էր գրել, որ վերցնում են իրանց պես են սարքում։ Ես մի հարց ունեմ այդ լրագրողին, իսկ ով այրան խանգարում վերցնել այդ երեխային լրագրող սարքի։ Գիտեք Քրիստոս ասեց, վայ ձեզ դպիրներ և փարիսեցիներ, որ ինքներդ չեք մտնում, ուրիշները թույլ չեք տալիս։ Հարյուրավոր հանցագործներ, թմրամոլներ, հարբեցողներ վերադառնում են ընտանիքներ եւ այստեղ կանգնած հիմա Աստծուն են փառաբանում։ Հազարավոր ընտանիքներ, գիտեք, ես չգիտեմ, ինչ որ մեկների, որ գրում են այդպեսի, նրանց հոդվածներից քանի մարդ փրկություն է ստանում, քանի մարդ թմրադեղերից ազատագրվում է։ Հազարավոր ընտանիքներ վերականգնվում են այս եկեղեցու միջոցով։ 10,000-ից հազարավոր մարդիկ փրկվում, բժշկվում են, Քրիստոսի փրկությունն են ստանում։ Եվ այսօր ես իհարկե այստեղ ձեզ չի վերաբերում, նկարվում է այսօր եւ իհարկե կսկսեն գրել եւ բոլոր գրողներից ես այսօր կոչ եմ անում, եկեք մեր գործերը ու ձեր հոդվածները դնենք կշեռքի վրա։ Ձեր հոդվածները քամուց էլ թեթև են։
մեր գործերը ժայռից էլ ամուր են։ Փառք Հիսուսին։ Ոնց որ մեկը ման գա, ով է ինտերնետում ինչ-որ մի բան ասում, ով է զավզակություն անում, որ մեզ վրա գրեն։ Գիտեք, այս վերջերս, ես չեմ, մի աղջիկա նկար են ուղարկել և այդ աղջիկը խոսում էր և բոլորի բերնի փաթաթան էր դարձել այդ աղջիկը վարչապետի մասին, որ նա մեր Մովսեսն է։ Եվ ասում են, կյանքի խոսքի անդամները, լսեք, չսխալվեք, կյանքի խոսքի բոլոր ժողովուրդը լավ գիտի ով է Մովսեսը։ Գնացեք մանեք եկան եկեղեցիներում, որ Մովսեսին սորական մարդու չեն տարբերում։ Մեր եկեղեցու ժողովուրդը այդպիսի բաներ չի ասում։ Մեր ժողովուրդը վարչապետին կոչում է վարչապետ, պատգամավորին պատգամավոր, Մովսեսին էլ Մովսես։ Փառք Հիսուսին, հալելույա։ Եվ այսօր վերջի տեղը, որ կուզեմ կարդամ, ինչ պետք է մենք անենք, Կողոսացիս 3 առաջի գլուխ, երրորդ գլուխ առաջի խոսքից մինչև երրորդը։ Այդ եթե Քրիստոսի հետ հարություն արաք, ապա խնդրեցեք վերինները, որտեղ Քրիստոսն է նստում, Աստծո աջ կողմը։ Վերինները մտածեք ոչ թե երկրի վրայինները, վասնզի դուք մեռաք և ձեր կյանքը ծածկված է Քրիստոս Հիսուսի Աստծո մեջ։ Աստծո խոսքը կասի սիրելիներս, փնտրեցեք վերինները, մտածեք վերինները։ Գիտեք սիրելիներս, 3 բան մնում է, որ մենք պետք է տեսնենք և պետք է անենք։ Սա մեր իրականում քարոզչությունն է լինելու այս ամիսների ընթացքում։ Նախ և առաջ բարիություն։ Մեր երկիրը ունի բարիության կարիք և Աստված բարի Աստված է։ Աստծո խոսքը գիտեք ինչ կասի, կտեսնեն ձեր բարի գործերը և կփառավորեն հորը, որ երկնքում է։ Ես հաջորդ շաբաթ խոսելու եմ բարիության մասին։ Մենք շատ ենք ուզում, որ մեր երկրում փառավորեն Աստծուն, բայց ո՞նց կարող են փառավորեն, եթե չտեսնեն մեր բարի գործերը։ Գիտեք ինչի ենք շատ բարկացած։ Ես այնքան վատը զգացի, երբ որ Google-ի մեջ պարզապես գրում ես անգլերենով հարց ես տալի կամ ռուսերենով աշխարհի ամենա կատաղած ազգը, առաջինը բերում է Հայաստանը։ Ես կցանկանամ, որ գրեն աշխարհի ամենաբարի ազգը և դուրս գա Հայաստանը։ Գիտեք սիրելիներս, ես ես կասեմ, այստեղի մասին չեմ խոսում, դուք հավատացյալներ եք, չնայած մեզ էլ է շատ անգամ վերաբերվում, մեր խնդիրը սկսում է, գիտեք որտեղից, նախանձից։ Մենք նախանձում ենք ավելի հարուստ երկրներին։ Մենք նախանձում ենք անգամ մեր կողքի մարդուց, որ մի քիչ հաջողակ դարձավ։ Ինչին էլ հասնես, մարդիկ ինչի էլ հասնում են, չեն ուզում հարազատին կանչեն կամ բարեկամին կանչեն իր տուն, որ տեսնի, որտև գիտեն նախանձից սկսելու են բամբասել և ինքը տառապելու է դրա մեջ։ Բամբասանք և նախանձ։ Երբ ենք մենք սկսելու ուրախանալ ուրիշի հաջողությունով։ Սիրելի եկեղեցի, ես ձեզ կասեմ քրիստոնեական մի օրենք, մինչև չուրախանաս ուրիշի հաջողությունով, երբեք քոնը չի գա։ Եվ դրա համար բարիությունը շատ կարևոր մի բան է։ Երկրորդ բանը, որ պետք է շատ խոսենք և մեր մեջ լինի, դա սերն է։ Այսօր մարդկանց մեջ սերը պակասել է, երբ որ նայում ես Facebook-յան էջերը, ինչեր են մարդիկ գրում մեկը մյուսին, երբ որ ես նայում եմ մեր ազգային ժողովը, գիտեք ինչ եմ տեսնում,
ատելությունով լցված մարդկանց։ Թող ոչ ոք չնեղանա։ Նայում ես մեր թերթերի հոդվածները ատելություն են սերման մյուսի հանդեպ։ Նայում ես Աստվածային ժողովը ատելություն է սերմանում մեկը մյուսի հանդեպ։ Նայում ես քարոզ արշավները ատելություն է սերմանվում։ Բա խոսում էին, որ աղանդավորները ատելություն են սերմանում։ Դե հիմա տեսեք նրանց քարոզությունը։ Այս երկիրը սիրո կարիք ունի։ Սիրով ծարավա։ Աստծո խոսքը ասում է մարգարեության մեջ կողովը տանցա եւ քո ժամանակը սիրո ժամանակ էր։ Եվ երրորդը, ինչ որ մենք կստանանք, դա Սուրբ Հոգու պարգևներն է։ Մենք պետք է նախանձավոր լինենք եւ ձգտենք։ Գիտեք, այստեղ չի վերաբերվում Սուրբ Հոգու պարգևները, որ հովիվը կամ մի հատ քարոզիչ այստեղ կանգնած Սուրբ Հոգու պարգևներով լցված ալնելու, դա վերաբերում է բոլորիդ։ Աստված իր պարգևները ուզում է տա ամեն մեկիդ։ Դա գերբնական է։ Խոսք ասում է, որ ձեռքերդ կդրեք հիվանդների վրա եւ նրանք կարողանան։ Այսօր COVID-ով լցված է հիվանդանոցները։ Եվ մարդիկ վախեցած են։ Եկեղեցին այսօր կանչված չի միայն քարոզ լսելու, եկեղեցին կանչված է նախանձավոր լինի, միգուցե դու այն մարդն ես, որ հիմա այստեղ նստած ես, որ դու պետք է հիվանդանոցներ դատարկես, գնաս ձեռնադրես եւ հիվանդանոցները դատարկված լինեն, ոչ թե հպարտանալու համար, այլ մարդկանց ծառայելու համար։ Գալիս է սերիս այդ ժամանակը։ Գալիս է հրաշքների ժամանակը, երբ որ ձեռքդ կբարձրացնես մեկի արտի վրա եւ արտը օրտնված կլինի։ Եթե մեկի ծառի վրա ձեռքդ կդնես, ծառը կծաղկի։ Երբ որ քո երկրի վրա ձեռքդ կբարձրացնես, երկիրդ կծաղկի, սիրով, բարիությունով եւ օրհնություններով կլցվի, սա բոլորիդ է վերաբերվում սերներս։ Աստծո խոսքը կասի, Սուրբ Հոգու պարգևներին նախանձավոր եղեք։ Բայց նախանձավոր լինելու համար նախ եւ առաջ պետք է աշխարհայկությունը մեր մեջից հանենք, հոգեվոր լինենք։ Ոչ թե ամեն արժեքներ այստեղ լինի, այնտեղ լինի։ Գիտեք, այսօր այստեղ լիքը հրեշտակներ կան։ Այնքան լցված ենք մենք այս աշխարհի հոգսերով, Facebook-յան էջերով, Instagram-յան էջերով, որ հրեշտակներին չենք էլ նկատում։ Սերից, երբ որ դու դուրս կգաս, կողքը շատ հրեշտակներ են լինելու։ Երբ որ դու փողոցում ման կգաս, քո կողքը հրեշտակներ են լինելու եւ սիրելի հավատացյալներ, ոչ մի բանից չվախենաք, խոսքը մեր մասին գիտեք ինչ ասում, եթե մեռնեք էլ կապրեք։ Սատանան ձեր ոտքերի տակ է։ Նրա զորությունը ոչ մի իշխանություն չունի ձեզ վրա։ Լսեք, սատանային մի մտածեք ինչ որ պոզերով, փոչերով մի հատ մեծ բանա որ պիտի վախենաս, մտածի ճանճ։ Բեգզեբուղ, գիտեք ինչ է նշանակում։ Ճանճերի արքա։ Նրանք այնտեղ երկնավորների մեջ են, բայց այստեղ բոլոր դևերը, որ մտնում են մարդկանց ուղեղը եւ մարդկանց սկսում են շփոթացնել, դրանք ճանճերի նման են։ Տիրոջ զորությունը երբ որ գալիս է, այդ ճանճերը գնում են, նախանձի ճանճը, բամբասանքի ճանճը, շնության ճանճը, բոլորը կերանան եւ դու դառնում ես Աստծո տաճար, փառք Հիսուսին։ Կայլա փառաբանության խումբը գաք այստեղ։ Եկեք բարձր ծափարենք Տիրոջը։ Հալելույա։ Շրջվի կողքին ասա Տիրոջ հոգին քեզ վրա է։ Եվ Տերը քեզ է կանչել։ Հերիքա նայեք ով կանի ձեր տեղը, Տերը քեզ է կանչել։ Դուք բոլորդ կանչված եք Աստծուց, բոլորդ Աստծո զորքն եք, Քրիստոսը ձեր մեջ է։ Փառք Հիսուսին սերներս։ Եկեք բոլորս ոտքի կանգնենք այսօր։
Գիտեք, այս ուղերձը, որ ես ուզում եմ ձեզ տալ, մի քանի բան, նախ իմ տկարության մասին խոսեի, երկին գնացողների մասին խոսեի, բոլոր չէ, բայց կարևոր հարցերին պատասխանեի և ապագան պատմեի։ Իմացեք, շատ հրաշքներ եք տեսնելու ձեր կյանքում, շատ հրաշքներ, պատրաստվեք հրաշքների։ Բայց եթե ուզում եք մեծ հրաշքներ տեսնեք, գտնվեք երկնավորների մեջ։ Ձեր քաղաքականությունը, լսեք, մի նայեք մարդկանց ու նյարդայնացեք, նորից կրկնում եմ, այս կողմը և այս կողմը, երկուսին է սիրեք, երկուսի համար էլ աղոթեք։ Մեկը, բոլորն էլ տարօրինակ են։ Այս աշխարհում բոլորս ենք տարօրինակ։ Խոսքը ասում է, միայն նրա վերքերով մենք բոլորս բժշկվեցինք, փառք Հիսուսին։ Սերունդներս, սիրեք մարդկանց, բարի եղեք, թող ոչ ոք քո աչքերը չբացի մեկին ատելությունով լցվես, ուրիշի կյանքը քոնը չէ։ Գիտեք, այս վերջերս ինտերնետի մեջ տեսա, մի հատ, ես այդ կնոջ ճիշտ ասած չեմ ճանաչում, մի հատ կնոջ մասին էին գրել, որ բաժանվել ամուսնուց, հիմա բաժանված ապրում է և բոլորը կոմենտներ են գրում, ես հասկացա դες հայտնի կանանցից մեկն էր ու հարց է ծագում, ձեզ ինչ։ Մյուսի մասին գրում են, որ գնում է հանդիպիսը, դու բոլորը խոսում են, հարց է ծագում, ձեզ ինչ։ Դրանով, սիրելիներս, դրանով ձեր քարը կարակ չի դառնա, ոչ էլ հողը հաց կդառնա։ Նայեք Տիրոջը, նախանձեք Աստծուն, նախանձավոր եղեք պարգևների և Տիրոջ փառքը կտեսնեք։ Փառք Տիրոջը։ Գիտեք սերունդներս, ես երեք ծառայություն չի հասկացա, այսօր քիչ սկսում եմ ծառայել։ Հաջորդ շաբաթ կծառայեմ, ես արդեն վերականգնվում եմ։ Խոսքը ասում է հոգին հոժար է, մարմինը տկար։ Իմ մարմնի մեջ դեռ տկարություն կա, բայց այսօր ձեր աղոթքներով այստեղ կանգնած եմ։ Փառք Տիրոջը։ Կփորձեմ հաջորդ շաբաթ իհարկե այստեղ ծառայեմ, սրտիս մեջ շատ կիսվելու բան կա։ Ես խորին շնորհակալություն եմ հայտնում ամեն ինչի համար, ինչ որ այսօր այդ ինձ համար մեծ նվեր էր, այդ փուջիկներից մեկ տանեմ, մայկաներ, հակած, ես չգիտեմ, այսօր ես Instagram դրել, որ ես երջանիկ մարդ եմ։ Մեկը կմտածի, 3 մարդ կորցրեց այս ընթացքում, սիրտի վիրատեցին ու ասում ես երջանիկ, այո, եթե նայես աշխարհիկ ձևի, բայց եթե նայես հոգևոր ձևի, 3 մարդ երկինք ուղարկեցինք։ Ես էլ փրկվեցի։ Ամեն բան լավ կլինի։ Ես կուզեի այստեղ իջնել, բայց ցավոք սրտի դեռ չեմ կարողանում բոլորիդ խոսել։ Ես դրա համար կգնամ հաջորդ շաբաթ նորից այստեղ կլնեմ,
Բայց կուզեմ հիմա փառաբանենք Տիրոջ, հետո Լուսյան Արմենը դուրս կգա ու սպասեք, որպեսզի մարդկանց համար աղոթենք, որ նրանք փրկված լինեն, սիրելիներս։ Տերը օրհնի ամեն մեկիդ։ Ցավոք սրտի ես երկար խոսել դեռ չեմ կարող, բայց սա արդեն հրաշք է։ Փառք Հիսուսին, հալելույա։